Ինչպես է վիրուսը մարդուն ստիպում ինքնասպանություն գործել։ Ինչ զենքերով է իմունիտետը պատերազմում վարակի դեմ եւ ինչպես կարող են դրանք էլ ավելի կատարելագործել։ Ովքեր են բնական քիլերները եւ վերջապես ինչ ռեշ է քնած մեր օրգանիզմում, որի նկատմամբ վերահսկողությունը չարժե կորցնել։ Բարև ձեզ, ես Գրիգորն եմ, մենք շարունակում ենք մեր վիդեոների շարքը։ Այս անգամ էլ թեմայի մասին խոսելու ենք առավելագույնը սպարս։ Նոր տիպի կորոնավիրուսն իր բարդացող շտամներով նման է գերժամանակակից կործանիչ ինքնաթիռի։ Այսպես ասած, հակաօդային պաշտպանությունը չի կարողանում դրան ժամանակին հայտնաբերել ու ոչնչացնել։ Նախկինում հայտնի կորոնավիրուսների համեմատ SARS-CoV-2-ը մուտացիայի է ենթարկվել եւ բերված օրինակի նմանությամբ մեր իմունային համակարգը չի կարողանում արագ ճանաչել ու ոչնչացնել նոր վիրուսը։ Սրա համար շնորհակալություն չղջիկներին։ Իսկ ինչ է հնարավոր անել, որ մեր օրգանիզմը կարողանա արագ հայտնաբերել ու հաղթահարել վտանգավոր վարակը։ Պատասխանը գտնելու համար նախ եւ առաջ պետք է հասկանանք, թե ինչպես է օրգանիզմն ընդհանրապես պաշտպանվում եւ ինչ մեխանիզմներով է աշխատում մեր իմունային համակարգը։ Օրգանիզմի համար ավելի հզոր պաշտպանություն, քան էվոլյուցիայի միջոցով կատարելագործված իմունային համակարգն է մարդը դեռ չի ստեղծել։ Այո, բժշկության նվաճումների շնորհիվ բուժվում են այնպիսի հիվանդություններ, որոնք բնական ճանապարհով հաղթահարելը գրեթե անհնար է։ Ծաղիկ, ժանտախտ, խոլերա, նույնիսկ քաղցկեղ եւ այլն։ Գիտության, բժշկության նվաճումների շնորհիվ հնարավոր է դարձել պարզապես էլ ավելի ամրապնդել ու ուժեղացնել մարդու իմունային պաշտպանությունը, բայց ոչ ստեղծել դրանից առավել հզոր համակարգ։ Իմունային համակարգը օրգանիզմում ընթացող կենսաբանական պրոցեսների ամբողջություն է։ Այն պաշտպանում է օրգանիզմը հիվանդություններից։ Առանց դրա մենք կմահանանք մի քանի օրվա կամ գուցե ժամերի ընթացքում։ Մաշկը առողջության պաշտպանության գլխավոր բաղադրիչներից մեկն է։ Առաջին բանը մարդը միջինում ունի 2 քառակուսի մետր մակերեսով մաշկ։ Այն պաշտպանում է օրգանիզմը վիրուսների եւ բակտերիաների ներթափանցումից։ Ավելի խելամիտ է թշնամուն թույլ չտալ ներխուժել ներս, քան ներխուժումից հետո պատերազմել սեփական տարածքում։ Մաշկը հանճարեղ կառուցվածք ունի, այն կազմված է բազմաթիվ շերտերից, այդ թվում էպիթելային հյուսվածքներից։ Դրանց բջիջների խիտ դասավորության շնորհիվ օրգանիզմը պաշտպանում են վարակների ներթափանցումից։ Իսկ այն հատուկ են վարակները, որոնց հաջողվում է ներխուժել մաշկի վերին շերտից ներս, դուրս են մղվում անընդհատ ռեգեներացվող եւ ներսից դուրս շարժվող բջիջների կողմից։ Չնայած մաշկը հսկայական դեր է կատարում վարակներից պաշտպանվելու պրոցեսում, սակայն 100%-ով չի պաշտպանում օրգանիզմը։ Մաշկն ունի վնասվելու հատկություն, բայց նույնիսկ եթե վնասվածք չլինի էլ, միևնույն է կան օրգաններ՝ բերան, քիթ, աչքեր, որոնք այդքան էլ պաշտպանված չեն։ Վիրուսը գրոհում է հենց այս ուղղություններով։ Ի ուրախություն մեզ աչքերը, թոքերը եւ ստամոքսը եւս ունեն արտաքին պաշտպանություն՝ լորձաթաղանցներ։ Միկրոօրգանիզմները, կպչելով լորձաթաղանցներին, չեն կարողանում ներթափանցել խոցելի հյուսվածքներ ու բազմանալ։ Քթարտադրությունը հենց լորձաթաղանթի պաշտպանության ձևերից մեկն է։ Այն մաքրում է քթի խորոչը եւ շնչուղիները վարակներից։ Ստամոքսում եւս վնասակար միկրոօրգանիզմների մեծ մասը ոչնչանում է լորձաթաղանթի եւ մարսողական պրոցեսի հետևանքով։ Այո, ոչնչանում է շնչուղիներով, բերանով եւ այլ խորոչներով օրգանիզմ ներթափանցված վարակների մեծ մասը, բայց ոչ ամբողջը։ Իսկ ահա այն վարակները, որոնք արտաքին պատնեշներից ներթափանցում են ներս, սկսում են ահռելի արագությամբ բազմանալ։ Դրանց քանակը ժոպեների ընթացքում կրկնապատկվում է։ Այսինքն ստացվում է, թշնամին ներս է խուժել եւ ճակատամարտը արդեն դեղի ունենում մեր օրգանիզմի ներսում։ Եվ այստեղ է, որ իմունիտետը գործի է դնում առաջապահ զորատեսակները։ Աշխատում է բնածին իմունիտետը։ Բնածին իմունիտետը մեզ տրված է ԻՑՆ, ինչպես եւ մյուս կենդանի օրգանիզմներին՝ սկյուռ, շուն, ձի, կոկորդիլոս, նույնիսկ մեղու եւ ճանճ։ Բնածին իմունիտետն օրգանիզմում զարգացել է էվոլյուցիայի ընթացքում։ Դրա գլխավոր առավելությունն արձագանքի համեմատաբար մեծ արագությունն է։ Եթե պատկերավոր ասենք, բնածին իմունիտետն ունի 2 տիպի զինատեսակ։ Առաջինը հատուկ բջիջներն են։ Դրանց միջոցով բնածին իմունիտետը թիրախավորված առանձին ոչնչացնում է օրգանիզմ մտած օտարածին մարմիններին։ Երկրորդ բաղադրիչը հումորալ զինատեսակն է, որի միջոցով օտարածին մարմինների վրա արձակվում են մասսայական ոչնչացման թունավոր նյութեր։ Այստեղ ամենահետաքրքրականը իմունիտետի հատուկ նշանակության բջիջներն են, որոնք վնասվածքի կամ վարակի ներթափանցման դեպքում անմիջապես նետվում են թշնամու դեմ։ Բնածին իմունիտետի ամենաակտիվ զինվորները մոնոցիտներն են։ Դրանք բակտերիաների եւ վիրուսների համեմատ հսկայական չափեր ունեն։
Մոնոցիտները գտնվում են արյան մեջ եւ մշտապես սպասում են ազդանշանի մարտի մեջ մտնելու համար։ Երբ վտանգի ազդանշանը ստացվում է, մոնոցիտները 20-ից 40 րոպեի ընթացքում արյունատար անոթներից դուրս են գալիս ու բորբոքվան վայրում վերենացվում մակրոֆագներին։ Մակրոֆագներն իմունիտետի ամենախոշոր բջիջներն են։ Դրանք իրենց պատասխանատվության գոտում խժռում են ինչպես օտարածին մարմիններին, այնպես էլ մեռած բջիջներին, մարսելով դրանց։ Մոնոցիտները եւ մակրոֆագներն ակտիվ գործունեության ընթացքում լայնացնում են օրգանիզմի բորբոքված հատվածի անոթները, այսպես ասած տեղ ազատելով ժամանող մյուս օգնական ուժերին։ Դրա հետևանքով մենք վնասվածքի տեղում կարմիր այտուց ենք տեսնում։ Նման գործառույթ ունի նաեւ բնածին իմունիտետի մեկ այլ տեսակ՝ նեյտրոֆիլները։ Սակայն ի տարբերություն մակրոֆագների, նեյտրոֆիլները մեր օրգանիզմի կամիկաձեներն են։ Դրանց նպատակը ինքնաոչնչացումն է, հնարավորինս շատ օտարածին մարմիններ ոչնչացնելու համար։ Սկզբից կլանում են բակտերիաներն ու մեռած բջիջները, այնուհետև պայթում են, տեղում թողնելով թունավոր ֆերմենտներ, որոնք կրկին սպանում են վարակի բջիջներին։ Մեկ նեյտրոֆիլը կլանում է 25-ից 30 բակտերիա։ Իմունիտետի այս բջիջներն աշխատում են այն վիրուսների ու բակտերիաների դեմ, որոնք նոր են ներխուժել օրգանիզմ, բայց վիրուսներին շատ հաճախ հաջողվում է խուսափել իմունիտետի առաջապահ ջոկատներից ու թափանցել մեր բջիջների մեջ, դրանք վերածելով զոմբիների։ Այդ բջիջներն այլևս հնարավոր չէ փրկել ու պետք է ոչնչացնել դրանց։ Այսպիսի իրավիճակում մարտի մեջ են մտնում բնածին իմունիտետի հատուկ ջոկատայինները, բնական քիլերները։ Այո, այդ բջիջները հենց այդպես էլ կոչվում են՝ բնական քիլերներ։ Բնական քիլերները գտնում են զոմբի դարձած բջին, կպչում դրան, անցք են բացում ու թիրախի մեջ են ներարկում հատուկ սպիտակուցներ։ Վերջիններիս ազդեցությամբ վարակված բջիջը լուծվում է, պայթում։ Եթե պատկերավոր նկարագրենք, յուրաքանչյուր բջիջ գիտի թե ինչպես պետք է ինքնաոչնչանա, բայց դրա համար պետք է հրաման ստանա։ Բնական քիլերները հենց այդ հրամանը տվողն են։ Ֆանտաստիկ է աշխատում միկրոաշխարհը, չէ՞։ Այնինչ պատմեցինք մինչև այս պահը, իդեալական է աշխատում։ Մենք հիմնականում չենք էլ նկատում, որ մեր օրգանիզմն ամեն վարկյան նման պատերազմներ է մղում օտարածին մարմինների դեմ, բայց բնածին իմունիտետն արդյունավետ աշխատում է միայն այն վարակների դեպքում, որոնց միլիոնավոր տարիների ընթացքում հասցրել է ճանաչել։ Սակայն, ինչպես գիտենք, վիրուսները եւ բակտերիաները եւս խորամանկ են։ Պարբերաբար կերպարանափոխվում են, ենթարկվում մուտացիայի, որ իմունիտետը չկարողանա հայտնաբերել եւ ոչնչացնել։ Երբ օրգանիզմ ներթափանցած անծանոթ ու վտանգավոր վարակի դեմ բնածին իմունիտետի կողմից մի քանի օր շարունակվող պայքարը արդյունք չի տալիս, արժանանում է իմունային հրեշը։ Գործի է դրվում մեր իմունային պաշտպանության ամենաբարդ, ամենահզոր մեխանիզմը՝ ձեռքբերովի կամ ադապտիվ իմունիտետը։ Թե ինչու այն անվանեցին հրեշ, շուտով ինքներդ կհասկանաք։ Ի տարբերություն բնածին իմունիտետի, որը պայքարում է արդեն ծանոթ թշնամու դեմ, ձեռքբերովի իմունիտետը ստիպված է կռվել ընդդեմ անծանոթների։ Այդ նպատակով հարմարվում, ադապտացվում է անծանոթ թշնամու դեմ պայքարին։ Այս ընթացքը համեմատաբար երկար է տևում։ Այդ պատճառով ադապտիվ իմունիտետը գործի է դրվում ավելի ուշ, քան պաշտպանության նախորդ մակարդակները։ Ադապտիվ իմունիտետը, ինչպես եւ բնածինը, ունի երկու տիպի զինատեսակ՝ անհատական ոչնչացման T բջիջներ եւ մասսայական ոչնչացման B բջիջներ։ Որպես անհատական ոչնչացման զենք ծառայում են T բջիջները։ Դրանք գործում են մեզ արդեն հայտնի բնական քիլերների սկզբունքով, բայց շատ ավելի հզոր են եւ շատ ավելի թիրախավորված են ոչնչացնում թշնամիներին։ Դե քանի որ ի տարբերություն բնական քիլերների ունեն հատուկ սպիտակուցային ռեցեպտորներ, այսպես ասած, գիշերային տեսողության սարքեր։ Տե բջիջները հայտնաբերում ու մահացու սպիտակուցներ ներարկելով ոչնչացնում են օտար անտիգեն պարունակող բջիջներին, այսինքն այն բջիջներին, որոնք արդեն վարակվել են վիրուսով կամ բակտերիաներով, դարձել են զոմբի։ Բավական է օրգանիզմը ստանա անհրաժեշտ ազդանշանները եւ տե բջիջները բազմամիլիոնանոց զորքով նետվում են մարտի օրգանիզմի այն հատվածում, որտեղ բորբոքում կա։ Դրանք սպանում են մեր սեփական զոմբիացած բջիջներին։ Օրգանիզմում եղած վիրուսները մասսայական ոչնչացնելու նպատակով ադապտիվ իմունիտետն ակտիվացնում է մեկ այլ հզոր զորատեսակ՝ B բջիջները։ Վերջինները սկսում են արտադրել հակամարմիններ։ Հակամարմինների մասին վստահ եմ լսել եք բոլորը, ինչի կարիքը ունենք մենք բոլորս կորոնավիրուսի դեմ պայքարում։ Իսկ ի՞նչ են դրանք։
Հակամարմինները լատիներ են, Y տարի տեսքով փոքր սպիտակուցներ են, որոնք խիստ կարևոր դեր ունեն ադապտիվ իմունիտետի աշխատանքում։ Այդ սպիտակուցները միլիոնավոր օրինակներով տարածվում են ամբողջ օրգանիզմում, զուլվում են վիրուսի վրա գտնվող spike սպիտակուցների հետ։ Հիշում եք, չէ, կորոնավիրուսի փշերը զուլվում են հենց դրանց։ Երբ հակամարմիններն արդեն զուլվել են վիրուսի հետ, վիրուսն այլևս չի կարողանում օգտագործել իր բանալիները, մեր բջիջներ ներթափանցելու համար։ Այսինքն, վիրուսը չզոհացվում է։ Բացի դա, զուլվելով վիրուսներին, հակամարմինները ծառայում են որպես ազդանշանային թիրախներ իմունային համակարգի բոլոր տեսակի քիլերների համար։ Այսինքն, քիլերներին օգնում են ճանաչել թիրախը ու ոչնչացնել օտար մարմինը։ Հասկացաք, չէ՞, թե բջիջները հայտնաբերում եւ ոչնչացնում են զոմբի դարձած բջիջներին, իսկ ահա B բջիջների արտադրած հակամարմինները չեզոքացնում են բուն վիրուսը, այսպես ասած օգնում են ոչնչացնել։ Ֆանտաստիկ է։ Այո, ֆանտաստիկ է, բայց մի լուրջ խնդիր կա։ Որպեսզի օրգանիզմի ադապտիվ իմունիտետն ակտիվանա ու մեր զինվորներն անցնեն գործի, անհրաժեշտ է, որ օրգանիզմը ստանա համապատասխան ազդանշաններ։ Օրգանիզմի համար ազդանշան է ծառայում այն, որ եւ անտիգենը, այսինքն վիրուսը, եւ վնասված կամ մահացած բջիջները միաժամանակ հայտնվեն ավշային հանգույցներում։ Խնդիրն առաջանում է հենց այստեղ, քանի որ այս գործընթացի համար անհրաժեշտ է մոտ կես ամիս, այսինքն ադապտիվ իմունիտետն ակտիվանում է 7-ից 14 օր հետո։ Ծանոթ ժամանակահատված է, չէ՞, վիրուսի գաղտնի շրջան, 14 օր կարանտին։ Իսկ ինչ է լինում, երբ ադապտիվ իմունիտետն այդքան ուշանում է։ Մինչև օրգանիզմը կստանա համապատասխան ազդանշաններ, կակտիվացնի ադապտիվ իմունիտետ, կարտադրի հակամարմիններ ու կփորձի ոչնչացնել ներխուժած օտար մարմինը, վիրուսը շրջանցում է բնածին իմունիտետը, կայծակնային արագությամբ վարակում է անպաշտպան բջիջները, բազմանում է խելահեղ տեմպով ու անկասելի սպառում է օրգանիզմի ռեսուրսները։ Երբ մեծ ուշացումով իմունիտետը սկսում է գործել ու հակամարմին արտադրել, պարզվում է, որ ահռելի թվով բջիջներ վերածվել են զոմբիների։ Դե բջիջներին ոչինչ չի մնում, քան միլիոններով սպանել մեր սեփական վարակված բջիջները։ Եվ քանի որ կորոնավիրուսի դեպքում վիրուսն ամենաառաջին նախտահարում է թոքերը, դե բջիջները սկսում են իսկական ցեղասպանություն իրականացնել հենց թոքերում։ Դրանք մյուս քիլերների հետ արյան միջոցով տեղափոխվում են թոքեր։ Այդ գործընթացի հետևանքով թոքերի ալվեոլները սկսում են լցվել արյունից առանձնացող հեղուկով։ Սրա հետևանքով է, որ հիվանդ մարդը սկսում է խեղդվել սեփական հեղուկից։ Թոքերը չեն կարողանում թթվածին մատակարարել դեպի արյուն, առաջանում է թթվածնային քաղց։ Դրանք բոլորը իմունային համակարգի ուշացած եւ անադեկվատ ուժեղ ռեակցիայի հետևանքն են։ Այսինքն մեզ սպանում է ոչ թե բուն վիրուսը, այլ մեր իսկ իմունային համակարգի ուշացած պատասխանը։ Այն չի կարողանում վաղորոք ճանաչել ու թիրախային սպանել վիրուսը։ Սկսում է խելահեղ իմունային պատասխան տալ մեր իսկ օրգանիզմին զոմբիացած ողջ բջիջները սպանելու և վիրուս արտադրող հոսկագիծը կանգնեցնելու համար։ Իմունային հրեշը, երբ ուշացած է արթնանում, սկսում են ներսից քայքայել մեզ։ Այո, մեզ սպանողը ոչ թե կորոնավիրուսն է, այլ մեր իմունիտետը։ Իսկ ինչ անել այս ինքնասպանությունը կանխելու համար։ Բժշկությունը վաղուց գտել է ամենաարդյունավետ ճանապարհը՝ սովորեցնել իմունային համակարգին ճանաչել թշնամուն ավելի վաղ, քան այն կգրոհի օրգանիզմը, այսինքն ստեղծել պայմաններ, որ ադապտիվ իմունիտետը ապահով կերպով ճանաչի պոտենցիալ վտանգավոր վիրուսին, հիշի դրա ռեցեպտորների կառուցվածքը, արտադրի հակամարմիններ ու պատրաստ լինի բարակվելու։ Այս դեպքում վիրուսին ճանաչելու, ակտիվացնելու համար իմունիտետն այլևս ստիպված չի լինի 7-ից 14 օր սպասել։ Նոր վիրուսի հետ օրգանիզմը ծանոթացնելու ամենաապահով ու արդյունավետ միջոցը պատվաստումն է։ Պատվաստանյութը, պատկերավոր ասած, իմունային համակարգի վերապատրաստման կուրսի անցկացումն է։ Այո, մեր իմունիտետը շատ հզոր է եւ ահռելի աշխատանք է կատարում, ինչից մենք հիմնականում նույնիսկ տեղյակ չենք լինում, բայց այն երբեմն մեր օգնության կարիքն է ունենում, ինչպես կորոնավիրուսի դեպքում։ Մենք պարզապես պարտավոր ենք օգնել իմունային համակարգին շահել այդքան կարևոր 14 օրը։ Տվեք ձեր իմունիտետին այդ 14 օրը եւ նա կփորձի սուպերհերոսի պես պաշտպանել ձեզ կորոնավիրուսից։ Ինչպես է գործում պատվաստանյութը, ինչ առավելություններ ու թերություններ ունեն դրա առանձին տեսակներ։ Սրանք հարցեր են, որոնց կփորձենք պատասխանել մեր հաջորդ վիդեոներում։ Առողջ եղեք։